Տեսնելով այս մարդու վիդեոները, ուզում ես վերցնես եւ զանգահարես։ Պարոն Փաշինյան, նախագահ։ Բարև ձեզ։ Չեմ ճանաչում։ Ես ձեր այս վերջի վիդեոն եմ տեսել, որ հարցնում եք կոպեկ ունես։ Հա, շատ լավ վիդեո է։ Այսպիսի մի հարց։ Կարող է 20,000 մանր ունենաս։ Չէ, վերջի 10,000-ը թոշակներն ենք բարձրացրել։ 10 ասեցիք, հիշեցի, 10 տարի թալանել եք, այդ 10,000-ը ինչ ա ձեզ համար։ Ինչը սուս, հերիք ա սուս անեք մարդկանց, այնքան եք ասել սուս, դարձել է սուսերով պարը։ Ռոբերտ Քոչարյանին։ Բարև ձեզ, պարոն նախագահ, նախագահն ա զանգահարել։ Ուզում եմ ճիշտն ասած հարցնել, կարող ա 20,000 ունենաս։ Հազար բարի, որ սենց գնա, կգնա վարի։ Ուրեմն բանկի 20,000-ը, 20,000 ձայնը պետք որ 20,000 դրամը լինի։ Անշուշտ ինձ մնում ա զանգահարել Լևոնին։ Պարոն նախագահ, ձեզ հետ նախագահն է խոսում։ Ճիշտն ասած, ուզում էի հարցնել, կարող ա 20,000-ի մանր ունենաս։ Իհարկե ոչ և նորից ոչ։ 1993 թվականին ես և Ճապոնիայի նախագահ հարգարժան Ռոյատո Հաշիմոտոն որոշեցինք, որ կարելի է գնալ Սարոյի համերգին և ասեցինք, որ Սերժը մեզ կտանի։ Իրոք։ Սերժը մեզ կտանի։ Դա քո սիրուն քաղաքն է։ Եվրոպայում բնակվող շատ սիրելի հանդիսատես, ուրախ եմ տեղեկացնել, որ ապրիլի 25-ին իմ «Գործ կա» ներկայացումով կլինեմ քաղաք Բեռլինում, մայիսի 1-ին կլինեմ Նյուրնբերգում և մայիսի 2-ին կլինեմ Բելգիա Անտվերպենում։ Տոմսերը կարող եք ամրագրել նախապես։ Սիրով ձեր Արամ Մանուկյան։